Հարցեր, պատասխաններ ու իհարկե սկանդալներ յուրաքանչյուր աշխատանքային երեկո 20-30-ին հայկական հեռուստատեսության TV1 Talk Show-ն ATV-ի եթերում։ Բարի երեկո, դուք դիտում եք կիսաբաց լուսամուտները։ Լքվածները, այսպես է վերնագրված մեր այսօրվա թեման և ովքեր են նրանք, նախ և առաջ նայենք դեպի էկրանը։ Ես 18 տարեկան եմ եղել, շատ միամիտ մի աղջիկ, որ ես չեմ ուզել վաբշ ամուսնանը, Օսիպով Միխայելը, որը իմ ամուսինը սա, տեսել է ինձ ու հավանել է, ամուսնացել է, մեզի մատով է ինձ ցույց տալիս, ասում է իրանց նման չկա զույգ երևի։ 8 տարի առաջ Օսիպյանների ընտանիքում միասնություն, համերաշխություն ու սեր կար, տարիների հետ դա էլ մոռացվեց։ Չգիտեմ ոնց, ինչ, ես Ռուսաստանը փոխեց իր կյանքը։ Ելենայի փոխարեն հայ տղամարդու գրկում հայտնվեց ռուս Օքսանան իր զավակի հետ։ Շատ ծանր վիճակի մեջ ենք մենք ապրում, ինքը երևի դրա համար է թողեց գնաց Ռուսաստան։ Հիմա այդ ծանր վիճակը մենակ իմ ուսերիս վրա է, ես չգիտեմ, իմ վերջը իմ ապագան ոնց պետք է լինի։ 8-րդ տարին է, որ մենակ եմ պահում իմ երեխաներին, շատ դժվարությամբ, կիսուրս հիվանդքին է, 5 թոր ունի, բայց ես մի անգամ ես 8 տարվա մեջ ինչ եմ տեսել, որ գամ, գնամ։ Ես նանցին չոգնող եմ, դե օգնեմ, Հակյանս տեղ մեկը ջուրս պիրի, մեկը հալամի պան սարկի, ես էլ ուտեմ ինի ուտի, այ օգնոչ, բայց էտա տնանք կյարս են անում են։ Իմ դուրս բացող է եղել իմ հարևաները, ես տե բարեկամի չունեմ, ոչ մեկը չունեմ։ Հիմա նրանք երազում են սեփական տանիքի ու աշխատանքի մասին, հույսով սպասում ու ապավինում են Աստծուն։ Ես մենակ Աստծոս խնդրում եմ, որ գոնե ուժ տա, առողջություն տա ես իմ երեխաներին, որևիցե մի կերպ օգնեմ։ Ես հիմա չգիտեմ, որ գնամ, ինչ անեմ իմ 5 երեխաներին։ Որպես աշակերտ լավ աշակերտներ են, պարտաճանը չաճախում են դպրոց, կարգապահ են դպրոցում, ծնողի ուշադրությունը մեծ է։ Հիմիկվա պայմաններում 1-2 երեխա մեծացնելն է դժվար, ինչ մնաց խոսքը գնում է 5 անչափահաս երեխաների մասին։ Տանջվելով իրա 5 երեխեքին է մեծացնում, սրանից մոտ մի 3 ամիս առաջ ինքը մեզ ասեց, որ ամուսինը լքի հեռացել է։ Մեր այսօրվա հերոսուհին պարտք ու պահանջ ունի իր նախկին ամուսնուց և այսպես այսօր միայն կիսաբաց լուսամուտներից ներս, բացառիկ միացում Մոսկվա, բայց մինչ այդ եկեք սկսենք Ելենայից, խնդրեմ հրավիրենք տաղավար։ Բարի երեկո Ելենա, շնորհակալություն հրավերն ընդունելու համար, 8 տարի է դուք ձեր ամուսնու հետ չեք, բայց կապը պաշտպանում եք։ Կապը պաշտպանում ենք, առաջ պաշտպանում էինք, բայց հիմի չէ։ Առաջը որն է, եթե ժամանակային առումով պատկերացնենք, դա որքան ժամանակ առաջ։ Սեպտեմբեր ամսից։ 2010-ի։ 2010 թվականից, սեպտեմբեր ամսից։ Այլևս 4 ամիս։ Մինչ դա, այսինքն մինչև անցած տարվա սեպտեմբերը, փաստորեն ամեն ինչ նորմալ էր, հայրը որպես այդպիսի երեխաներին հայրություն անում էր։ Չէ, նորմալ չէր։ Ինչն էր անում։ 7 տարի է ինքը վաշել, թողը գնացել էր, ես տվի հեռուստաընկերություն, ցուցադրեցին, նայեց երևի, կամ խաբար են ուղարկել քուրը, ասեց, որ քեզ խայտարակել է քո կինը, ինքը դրանից հետո սկսեց ինձ գումար ուղարկել ու շատ նորմալ խոսում էր, բայց դրանից հետո էլ ոչ մի կապ։ Ինչ էր պատճառը, ինչ-որ դեպք է եղել, միջադեպ։ Չէ, տենց ոչ մի բան, տան պայմաններն է եղել, որ տանտերը մեզի հանում է դուրս, ես իրան խնդրեցի, որ գոնե այդ տունը առնի թեկուզ։ Ում տունն է դա։ Հիմա հարևանի տունն ենք մեկ մնում։ Բայց ձեր ամուսնական տունը, ուր եք դուք հարս գնացել։ Ամուսնական տունը 2008 թվականին ամուսինս եկել, վաճառել մի ռուս կնոջ հետ, որը ինձ ներկայացրել է որպես իրան գործընկեր։ Բայց դուք այդտեղ չեք ապրել, չէ՞։ Չէ, այդ տունը որտեղ որը վաճառվել է, դուք այդտեղ չեք ապրել։ Այդտեղ չենք ապրել, որովհետև հնարավորություն չկա այդտեղ ապրելու։ Որտեղ էիք ապրում։ Հարևանի տունը։ Ահա։ Ձեզ որոշակի չափաբաժին հասավ այդ վաճառված տնից։ Ոչ մի բան։ Ոչ մի բան։ Ոչ մի բան։ Ոչ մի բան։ Բացատրություն չպահանջեցիք, ինչու ձեզ որևէ չափաբաժին չտվեցին։ Որովհետև ինքը ասեց, ես եկել եմ ձեզ տանելու Ռուսաստան։ Սկսեց երեխաների պասպորտները դզել։ Ես էլ ասեցի, դե լավ է, ինչ լավ է, վերջապես ամուսինս վերադարձել է, գնում ենք Ռուսաստան։
Բայց ամուսինը կարծես թե մենակ չէր վերադարձել, հա? Չէ, մենակ չէր, մի հատ ռուս կնոջ հետ։ Ահա, չհարցրեցիք ով է այս Նատաշան։ Ես հարցրի Աքսաննա անունը։ Ասեցի ինքը ով է, ասեց իմ գործընկերս է, ինձ օգնել է, ես պետք է դատվեի, մարդ եմ սպանել, բայց ես չեմ սպանել։ Ինքը ինձ 9000 դոլար է տվել, որ ինձ հանի այդ վիճակից, դրա համար կապս իր հետ մի քիչ լավ վերաբերություն ա։ Ասում բա մենք մեր ընտանիքը, ասում ա, մեր ընտանիքը նույնն ա մնում։ Դու իմ կինն ես, դու իմ երեխեքն էլ իմ երեխեքը։ Ձեր ամուսնու անունը, եթե չեմ սխալվում, Միխայել է, բայց դուք նրան կենցաղում ինչպես։ Միխայել, բայց մենք Մեխակ եք ասում։ Եվ այս պահին մենք ուղիղ միացում ունենք Մոսկվա, եւ եթե հնարավոր է տեխնիկական անձնակազմին եմ հարցնում, կարող ենք երիտե ողջունել Միխայելին։ Միխայել։ Դա լսում եմ։ Բարև ձեզ։ Ձեզ անհանգստացնում են Կիսաբաց լուսամուտներից ATV հայկական համար 1 talk show։ Հա, դուք այս պահին Մոսկվայում եք։ Այսօր մեր գլխավոր հերոսուհու Վասկաթորին նստած է ձեր նախկին տիկինը Ելենան։ Եվ բողոքում է, որ այս 8 տարիների ընթացքում, որպես այդպեսին դուք արժանի օգնությունը չեք տվել նրանց եւ ճիշտ չեք վարվում ձեր երեխաների հետ։ Բայց ինքը լավ մայր է։ Դուք լավ մայր եք։ Ես շատ լավ մայր եմ իմ երեխաների համար, որտեւ 8 տարի առանց ամուսին Բահել եմ մեծացրել եմ երեխաներիս։ Չեմ տարել մանկատունքը ցել։ Ինքը վատ հայր չի եղել։ 8 տարվա մեջ է ինքը վատ հայր եղել։ Միջև այդ մենք շատ սերով ընտանիք ենք եղել։ Եթե կարելի է մեկնաբանեք այն ամենը, ինչ ձեր նախկինքին ասում է ձեր վերաբերյալ, որ մինչ 8 տարին դու, այսինքն ամուսնական կյանքի ողջ ընթացքում դուք լավ հայր եք եղել, բայց հիմա վերջին 8 տարիների ընթացքում երեխաներին ոչ մի օգնություն եւ կարծես թե միայն մեդիայում հրապարակումներից հետո եք որոշել խելքը գլխին հավաքել։ Իրանից օգնություն ապետ, ո՞վ Լրի, ամոթ քեզ։ Ամեն շաբաթը լսում եմ, որ նոր շուրերա, նոր հապուստեր արում, բայց երեխես բանա, դատա է, ոչ մի բան չի։ Կարոչ է, տես ասել կոպիս, երեխոսնա հիչ ուշադություն չի դարձում։ Ապրես, շատ ապրես։ Իսկ կարա գյուղապետ է ներկայացնի, իլի սաղ գյուղը կարան կայնեն ու ասեն ինչ մայրեմ ես։ Ես չեմ լացում, ես հակառակ ուրախ եմ, որ 5 երեխա ունեմ։ Դու քո հայրական պարտականություն տարա, քո սերը ցույց տուր երեխաներին, որ երեխեքը քեզ սիրեն։ Իմ ասելովս ոչ մի բան չի լինի։ Հա բարզա, արդեն մեծացել են երեխաները, որը երեխան արդեն քեզ չի հիշում 3 տարեկանից եսթերը։ 3 տարեկան ես թողել, մեծ տղա Ստեփանը 10 տարեկան ա եղել։ Ես երեխաներին թողել եմ գնացել։ Լավ, եկեք անցյալը չվերլուծենք, հա մենք հասկանում ենք, որ 8 տարին անցել են ու հեշ չի անցել այդ 8 տարին։ Ահա որ դաժան կյանք է։ Ամենայնպես ձեր շնորհակալություն ամուր լինելու համար։ Այնուամենայնիվ այսօր ուղիղ կապը միայն այն նպատակով է, որ դուք ձեր պահանջները ներկայացնեք ձեր նախկին ամուսնուն։ Ասեք տեսնեմ, ինչ եք ուզում, որ նա չի կարողանում։ Երեխաներին տուն տա, տուն տա։ Որ ես կարամ երեխաների սպահեմ մեծացնեմ։ Չէ պետք է հարևանը ճաշեփի երեխաներից համար բերի։ Հացը գնամ ուրիշից բերեմ երեխաներին պահեմ։ Իսկ իրան հայրը գնա ուրիշ ռուս աղջիկների հետ եսիմ զվարճանա։ Էդի եթե օրենքով հաճելի է։ Պար Միխայել։ Հա, ես լսում եմ։ Մենք ձեզ մեկնաբանությունն ենք սպասում։ Ես հիմա հայ, ես հիմա պատրաստ եմ։ Հիմա դուք մի քիչ ժամանակում ինտերես ցեկել դուք ես։ Եթե այսպես միջակա ձեր ընտանիքում 4 տղա մի հատ աղջիկ, որ դուրը ոնցածա, որ դուրը ես տեսեմ, որ աղջիկ տան ինձի, որ դուրը ոնցածա, ով այդ պացելու իմ դուրը, որ իմ աղջկանը ստեսել, այն նպատակով ես որոշել եմ, որ իմ ընտանիքը բերել Ռուսաստան, որ այդ հայտարարությունի, որ մերը արելա, ոչ թե մենակ ինձ հայտարարել, ամբողջ երեխոտ հայտարարել, ինձ ավել, դա է, որ երեխեք ես հայտարարված են, ու չեն հասկանում,
Պարոն Միխայել, իսկ եթե այդքան մտածում եք, մտահոգ եք ձեր երեխաների անվան և նրանց ապագայի համար, ինչու դուք ինքներդ տեր չեք կանգնում ձեր երեխաներին, ինչու դուք այստեղ չեք և նրանց գլխին չեք, կամ հակառակը երեխաները ձեզ հետ չեն, եթե կնոջը հանդեպ նախկին այդպիսի վերաբերմունք ունեք։ Սուտ ասում, սաղ պասպորտները պատրաստա, սուտ ասում։ Դուք հիմա ամուսնացած եք, ունեք կին երեխաներ Մոսկվայում։ Չէ, ես էլ որտեղ չեմ ամուսնացած, ես էլ ասում են գրաշտացի բրակում եմ։ Կաղաքացիական ամուսնություն եք։ Սուտ ասում, իրա կինը համարել ինքը, Օսիպովա Աքսաննա, ինքը իրան ազգանունն է վերցել, ինքը երեխուն էլ ասում, որ ինքը պապան է իրան։ Հա, իրան հինգ երեխուններին թողել է, ինքը ուրիշի հայրություն անում է։ Ես, որ մտել եմ ընտանիքը, ես սուտությամ չեմ մտել, ու գոյեն, որ ապրել եմ, ես սուտությամ չեմ ապրել։ Դու սաղ կյանքը սուտ ես ասել, պրոստո ես միամիտ եմ եղել շատ, ես պրոստո ապսոսում եմ իմ կյանքը, որ ես կեզ հետ եմ կապնել, պրոստո իմ երեխեքը շատ լան են։ Ձեր երեխաներն էլ ցանկություն ունեն, պարոն Միքայել, ձեզ հետ շփվելու, ես գիտեմ, որ սոցիալական կայքերում դուք նույնիսկ, ես կուզեմ տերմինալոգիան օգտագործել, դրուզյա չեք, բայց շփվում եք, խոսքը Ադնակլասնիկի մասին է, և այժմ նրանք եվս կհայտնվեն տաղավարում, դիմավորում ենք Էստելին ու Միքայելին, նրանք ձեզ ասելու բան ունեն, խնդրեմ։ Դե երեխաներ, ձեր հայրիկն է ուղիղ միացման մեջ Մոսկվայից, ինչ ունեք հայրիկին ասելու, վերջին անգամի դեպի եպեք խոսել հետը, Էստել մեծը դու ես կարծես։ Չէ, Միքայելն է։ Դու ես մեծը, դե ուրեմը ձերքը վերցրու, ղեկը ու ասա։ Երբ ես վերջին անգամ հայրիկի հետ խոսել։ 2008 թվականին, բայց ես գիտեմ, որ դուք շփվում եք սոցիալական կայքերից մեկում, բայց ընկերներ չեք, հա, այնտեղ։ Չէ։ Մեծ տղաները, եղբայրները են շփվում։ Մեծ տղաներն են ձեր շփվում։ Ճիշտ ասած, երեխաները բավարար ոչ մեկը չի ուզում շփվի, բայց ես մեծ երեխաներից մեկին, մեծերից մեկին տեսանք, որ դեմքը չի ուզում ցույց տալ, որ նման խնդիր։ Ես եմ խնդրել իրան, աղաչել, ձեր հայրն է, մենք ինչքան էլ լավ մարդ ճարենք, ձեր պապան է ինքը, դուք պետք է պարտավոր եք, դուք սիրեք ձեր հորը, ինչ վատ քայլ արել, դուք պետք է իրան շատ սիրեք, չգիտեմ։ Հայրիկին ինչ ունեք ասելու, հայրիկը հիմա ձեզ է լսում, նա Մոսկվայում է և գուցե 2008-ից մինչև 2011 թվականը շատ բան է փոխվել, դուք շատ փոքր եք եղել և չեք էլ հիշում հայրիկին, խնդրեմ ասեք ինչ ունեք պապային ասելու։ Որ մեզ տուն առնելի։ Մենք փողոցում ենք գտնվում։ Ես համատեղ եմ ունտալու, բայց ոչ թե Հայաստանում։ Ինչպես։ Երբ։ Երեղություն, բայց նրանք Հայաստանի Հանրապետության քաղաքացի են, գուցե ուզում են այստեղ ապրեն։ Ցանկություն ունեք դուրս գնալու։ Ոչ մի երեխա չի ուզում, ցանկություն չունի գնալու։ Ձեզ համար մեկ չէ, թե որտեղ է բնակարանը, եթե մանավան դուք պատրաստ եք այդ բնակարանը, ինչպես դուք եք ասում, տրամադրել։ Այո, ես պատրաստ եմ տրամադրել բնակարանը, ռուսաստանում։ Ո՞ս է Հայաստանում։ Ինձ պատրաստ է, երեխոս ցանում են դերը։ Երեխաների կոպես սարքես։ 8 տարի առաջ դու չես իմացել քո երեխեն ինչ հակերը, ինչ է հակնվել, դու խիղճդ հանգիստ ոնց ես քնել, ոնց ես բարձի դրել քո գլուխը, ոնց ես հաց կերել, դու քո երեխեն սոված ա եղել,
Քեզ խիղճ ունեցել ես վաբշե։ Երեխեք, դուք ձեր հորաքրոջ այդ շփում ունեք։ Շփվել եք այդ հայրիկի կողմից ընտանիքից, որևէ մեկը շփվում է ձեզ հետ։ Տատիկը, հորաքույրը, չկա նման բան։ Եվ ես առաջարկում եմ այս պահին ձեր հորաքրոջը Գոհարին հրավիրել այստեղ, տեսնենք նա ինչ ունի ասելու այդ ընտանիքի անունից։ Խնդրեմ։ Ահա դուք ծանոթ եք ձեր եղբոր ընտանիքի հարցին եւ բնականաբար շատ լավ գիտեք թե ինչ է տեղի ունեցել։ Ես բարևում եմ բոլորին, ով հիմա ինձ լսում է, բայց իրանք տվեք առաջի հերթով մոտենամ, համբյուրեմ ես երեխաներին։ Մի տարի այդ երեխեքը թույլ չեն տալիս, որ ես մոտենամ իրանց համբյուրեմ։ Խնդրեմ։ Արեք դուրս են գնում։ Ինչու՞, Միկո ջան։ Շնորհակալություն, հաջողություն ձեզ։ Տիկին Գոհար, ներողություն, եթե կարելի ասեք, որտեղից է սկսվել այս կոնֆլիկտային իրավիճակը, հա, բացին այնից, որ Միխայելը թողել գնացել է։ Ոչ, ես հիմա իրականում կպատմեմ լրիվ ճշտմարտությունը։ Ելենան, որ դե այստեղից դուրս չգար, չգնար, ես կարողա շատ բանը չասեի։ Բայց այսօրվա դրությամբ դուք ինքներդ տեսաք, որ ես ինչ վիճակում եմ։ Իմ մայրս նույն վիճակումն է։ Եսա մի տարի, երկու տարի է, որ մեխակը եկավ, գնաց Ռուսաստան, այն օրվանից հետո այս երեխաների հետ մեր մոտ շփում չկա։ Ես հիմա Տիկին Ելենան մեզ տեսնում է, ես Տիկին Ելենա, ձեզ եւս մեկ անգամ տաղավար եմ հրավիրում, համոզված եղեք, եթե դուք ուզում եք, որ իրականում ձեր երեխաների համար ավելի լավ լինի ամեն ինչ, վերադարձեք տաղավար եւ փորձեք ընդհանուր հայտարարի գալ ձեր ամուսնու ընտանիքի հետ, որովհետեւ այլ կերպ ձեր մասին կարող են ասել ամեն ինչ, իսկ դուք նույնիսկ ոչ պաշտպանվելու եւ ոչ էլ մնացածի իրավունք եւ հնարավորություն կունենաք։ Որ ինքը ասում է, մենք քաղցր կյանք ենք ունեցել, միասին ապրելուց ենք եղել, այդ ժամանակ ինքը այնպես արել, որ ես իմ եղբորիս հետ չէի կարում շփվեմ։ Ես խաբար չեմ եղել իրանց մոտ ինչ ա կատարվել։ Մի օր ես եկամ տուն, մաման ասեց, ախպերդ գնաց Ռուսաստան։ Ասեցին, բա երեխեքը, քնիկը, ասես թա երեխեքը եւ քնիկը մնացին Հայաստանում։ Ախպերս այդ 8 տարի առաջ գնաց Ռուսաստան աշխատանքի։ Անցավ մի տարի, թե 8 ամիսեր, մի օր եկավ Ելենան մեր տուն, իրան վատ էր զգում։ Ես իր հետ չէի խոսում, ոչ թե ես եմ նեղացած եղել։ Ինքը ինձ վերավորել է, թողել գնացել, ախպերս է գնացել, ինձ հրաժեշտ չի տվել, լավը գոնե եկել է մորը հրաժեշտ տվել։ Ես չեմ տեսել, չեմ իմացել իրաց մոտ ինչ կատարել։ Այդ ինչ միտք է ձեր։ Ես էս ասում եմ, որ մոտ որ պետք է երեխաներին անպայման տեղափոխել Ռուսաստան։ Ինչու պիտի երեխաները չապրեն Հայաստանում։ Որն է այդ խնդիրը, բացատրությունը որն է։ Մենք հասկացանք, որ որոշակի օրեն նա դեմ է բարոյական նկարագրին։ Ես հիմա ասեմ, իմ հայրական օջախը ծախելու համար ես համաձայնությունը տվամ, ես դե գրանցված չեմ եղել, բայց առանց իմ թույլտվության իրանք չեն կարողանում վաճարեն, բայց վաճարկը սկսվել այն ժամանակ, որ իմ հայրը սաղ է եղել։ 10 տարի իմ հերս գերեզմանումն է, մի տարից հետո ինձ իմ հայրական օջախից դուրս են անել։ Ես գնացել եմ հասել իմ հորս առած հողամասը, դարտակ հողամասը եղել։ Ես իմ քերես ինձ փողա տվել, դոմիկ եմ արել, առանց հոսանքի, առանց ջրի, առանց մի շողքի ծառ չկար այդ հողամասում տնկված, բայց իմ հայրական օջախից թողալուց դեռ գյուղապետը ստեղա, կասի, ինչքան էլ ծաղկում այն հողը, որ միշտ ջրի մեջ խեղտվում էր։ Այդ ընտանիքի պատմությունը ոնց որ ասած, քաջածանոթ, քաջատեղյակ, բայց ոչ այսքան քաջատեղյակ, ինչքան ասում։ Ոչ այսքան քաջատեղյակ, զարմանում եմ ես էլի ուղղակի, մի րոպե։ Ընտանիքին քաջածանոթ, որ Ելենան ու Մեխակը լավ ամուսին են, դրանով ժխտելու բան չկար, 5 երեխա ունենալը սիրո պտուղներ ա եղել, իրանք էլ եմ ասում, սիրով ամուսիններ են եղել, մեկ էլ մյուս ապրել են հայրական օջախում, ձեր հայրը շատ հաջող մարդ էր, ձեր հոր մահանալուց հետո չգիտեմ ձեր ընտանիքում ինչ էր կատարվավ։ Լավ, եկեք եւս մեր հարցը։ Ինչ է կատարվում, ներողություն, ներողություն։ Մի րոպե։ Դու աշխատող ես, լավ, իրո։ Ասա Քոչարովան, ով Ելենայի ընկերուհին է, խնդրեմ դիմավորենք նաեւ նրան, տեսնենք ինչ է ասելու նա։ Բարև ձեզ, համոզեցի։
ձեր ընկերուհին որոշեց լքել տաղավարը եւ այստեղ չբռնկվել վեճի, ինչպես նա է ասում, չնայած մենք այնուամենայնիվ բոլոր պայմանները ստեղծել էինք ցիվիլ պայմաններ այստեղ ապահովելու համար։ Դուք ինչ կասեք, դուք ամենամտերիմ մարդն եք որպես ընկերուհի Ելենա։ Հա դե ես ինչ ասեմ, իրանք շատ լավ ընտանիք են եղել։ Հետո ամուսինը գնաց Ռուսաստան, մի քանի տարից հետո եկելա։ Եկելա հետո նորից է գնացել։ Գնացը եկելա տունը վաճառելա ու իրանց խոսք ա տվել, որ իրանց հետները կտան ու չտարա։ Թե հիմա պատճառը ինչա, չգիտեմ։ Այն ժամանակ որ ամուսինը եկա որ տունը վաճառելու, ես խոչընդոտ էի հանդիսանում, Ելենա, ես կխնդրե, Ելենա, արի տաղավար։ Համեցեք։ Արի տաղավար, Ելենա։ Ինձ թվում է գառներ, ձեր նկատմամբ հորակուր չէ եղել երեխաների նկատմամբ, ես ինչ որ ասում եմ, ինչ որ տեղյակ եմ իմ աչքով տեսել եմ, ես ընդամենը հետ եմ, որ ամուսինը եկավ 2008-ին, որ տունը վաճառելու, ես քեզ անգամ, հազար անգամ ասի, Ելենա, ձեր սխալների պատճառով երեխաներին անտուն մի դարձրեք, դու տունը մի վաճառի, եղել է այդպես խոսակցություն, խոչընդոտ հանդիսացել եմ, որ տունը չծախեք, եղել է, դաժե ես ամուսնութը լրիվ գյուղն են կայնել ասել, Ելենա, քեզ խափում ա մեխակը, քեզ չի տանել, մենք ասենք ասում են չէ, ինքը իմ ամուսինն ա, երբեք չի խափել, Ելենա, ես ամեն ինչ մեկից ճիշտ սիրում եմ, որ մարդիկ էի ճիշտ են, որ ամուսնիդ եկավ կնոջ հետ, Աքսան, հա, եթե չեմ բան, Աքսանն հետ եկավ, դա արդեն ամեն ինչ պարզ էր, չէ, որ կան ուրիշ կնոջ հետ էլ եկելա գյուղ, որ պետք է տունը ծախի թող հետա քո համար։ Ինչի ներկայացել որպես քին։ Մենք քեզ հուշում էինք, Ելենա, տունը մի ծախ։ Ելով է այդ քինը, որն ապրել է հայրական տանը, չէ՞։ Ձեր մոտ է ապրել Աքսանան։ Որպես որպես եկելա ասելա գործընկերս է, 9 տարի ես պետքա բերս նստեի, չգիտեմ քանի հազար դոլար ա տվել այդ Աքսանան։ Դա հասկացա, որ ինչ որ բանով օգնել է։ Որպես ներկայացել։ Ես այդ 2 տարի առաջ, որ ախպերս Ռուսաստանից եկել է, նոր ես իմացել եմ իրանց ընտանիքի խոսակցությունները, ու ես իմացել եմ փաստորեն իրանք բարձրի ցույց են տալիս, որ իրանք սերով են ամեն ինչը, Ելենան միչև մեխակի գալը ինձ մոտ չերել ասում, միչև մեխակի գալը, որ ես իմացա իրա վարկի հետ կապված հարցում, ասեցին, Ելենա, նամուսով մնաս, ես քեզ թիկունք եմ, ախպերս չի կարողանալ ոչ տունը վաճարի, ոչ էլ են 5 երեխուն թողի գնա ուրիշի ծոցը, բայց ինքը վարկից դուրս եկավ, սուտ ասում, ես 16 տարի է, ես եմ սուտ ախոսում ինքը, 16 տարի է ես բաժանված եմ, պարոն Բադալյան, մի անգամ լսել ես, որ իմ մասին ժողովուրդը պատկոսա։ Չէ, դուք ուսուցիչել եք աշխատի, օգտաշատի դպրոցում, հարգանք, մի ռոպե գոհար, գիտեք ո՞նց։ Պարոն Բադալյան, իրականում նման խոսակցություններ կա Տիկին Ելենայի վերաբերյալ։ Տիկին Ելենայի վերաբերյալ ես չէի ասի, նման խոսակցություններ կան, բայց գիտեք ո՞նց, 5 երեխա պահելը, մի ռոպե, 5 երեխա պահելը այսօրվա դրությամբ։ 5 երեխա պահելը այսօրվա դրությամբ շատ դժվար խնդիր է, 5 երեխա։ Են էլ որ տուն չունի, հազդա բանը, քան անգամ Ելենան դիմե գյուղապետարան օգնել եք, մարզպետարան դիմել է, օգնել ալյուրի հարցով երեխես ցամաք հաշ չի եղել ուտել, ինչ որ օգնել է բազմազավակ ընտանիք, շատ է օգ, միշտ ոչ մի դիմում թղթի վրա չի մնացել, մարզպետարան դիմել են ձմրա ժամանակ փայտից մայտից, այդ ամեն ինչը արվել է, բայց ես մեխակե չի համաձայնվի նրանով, որ երեխաները քրչոտ մրչոտ, իսկ ինը հակնում կապում անակալում, սա չի կարելի ասել։ Մեկ անցաստաղավարին երեխություն, անցաստաղավարին էլի ես այստեղ է, լփարտանք Ելենային, որ երեխաները այսօր հիվանդ են, Սարգսյաների ընտանիքի էլի 6 երեխա կարընդե, 6 երեխայից 3-ը 4-ը հիվանդ, ասում եմ շնորհակալություն քեզ, որ առողջ երեխաներս էլի մեծացրել, այդ մեկ էլ մյուս, բայց այն ինչ որ քեզ հուշում ենք, ինչ որ քեզ ասում ենք, այսօրվա համար եք ասում, դուք դիմել եք մարզպետարան տան համար, մեկ էլ մյուս, հիմա մենք էլ եկան քեզ առաջարկեցինք, եթե դաժե տան տիրոջ հետ եմ խոսացել, ես գիտեմ, հեռախոսով խոսացի տան տիրոջ հետ, խնդրեցի ժամանակ երկարացնել, բայց ասելի պրոբլեմ չկա, եթե չթողեր, Ելենա, մենք մարզպետարանը վերցնելով այդ ծախսերի իր վրա վարձուտուն կճարենք երեխաներով կապրես այդը, իսկ ձերը հիմնական դե 5 երեխաներ հետ տնային պայման սեփական տուն գնել այսօր, ինձ թվում է ոչ մարզպետարանի, ոչ էլ գյուղապետարանի ուժերը չին։ Իսկ հիմա 5 երեխեն փողոցում են։
տանտերը զանգել ասել տունը բանը բնականան ազատ ես ձեր սխալ քայլերով ձեր երեխաներն են տուժում ես գիտեմ մեխակնել է երեխեքին սիրեմ չգիտեմ ձեր ես մամար ամառ կալեկա ներերություն հարի պարոն բադալյան կներեք ինձ ես մի հատ հարց տամ Ելենային Ելենա որ 10 տարի առաջ որ papas մահացավ որ դուք սկսել եք հələ 40-ը նոր տվինք հետո տարին լրացավ այդ ընթացքում մեր ընտանիքի խոսակցության ժամանակ որ դու ի՞նչ էր ասում մեխա մտա մեսի տունա որ papan քո համար թողելա բայց ինձ այդ տնից դուրս են հանել այդ տունը իմ ակերել է դու մեկ մեխակը այդ երկուսով եք կերել այդ տունը ես չգիտեմ ինչ եղել ի՞նչ եղել ես չեմ կերել այդ 5 երեքում բաժին չի հասել papa սաղ ա եղել մայրս հետս ա եղել Պապաս մահացել է, միջև այս օրը մայրս հետս ապրում։ Այդ կնգա ինչ պրոբլեմ ունի։ Ես գիտեմ, եւ յուղապետը։ Եթե ես հասնում եմ այն աշչանին, որ չեմ կարող հարցը լուծեմ, գալիս եմ պարոն Բադալյան։ Պաստորեն, հայրական տնից ոչ քրոջը եւ ոչ էլ կնոջը, ոչ մի չափաբաժին չի։ Բայց ինը երկու մասի։ Երկու մասի։ Ամուսինս է ասել, երկու մասի, ամուսինս է քեսը վերցրել, քեսը քրոջն ա տվել, թե մորը։ Քրոջը չտվել, մորս ա տվել։ Մենք այս ժամանակ դոմիկում էինք ապրում, բայց ես իմ դոմիկից դիմաց 4 մետր 8 մետրի վրա մի հատ սենյակ եմ սարքել իմ երկու աղջկա ուժով։ Ես նրանց թատիկները ուտեմ։ Այդ երկու աղջիկ երեխեն 13 տարեկանից հետո գնացել են ամառ վարձակուտներում աշխատել, որ կարողանան քար առնել, ավազ առնել։ Ես դիմել եմ այդ օկնության գյուղապետարան։ Չեմ դիմել։ Ես էլ ամեն ինչ արել եմ իմ ուժովս։ Այդ տունը սարքել եք, որ ախպերս եկավ կանեց ասես տունը վաճարքի, ասեցի ախպեր, մամատ մեծ քնիկա։ Աստված հերո տանի, իրան որ մի բան պատահի։ Ես դոմիկից մորս չեմ ճամփել։ Այդ տունը ինչքանով է վաճառվել։ $6500-ը։ $6500-ը։ $1000-ը տվել են մորս։ $3500-ը ախպերս ա վերցրել, որից $1000-ը մենք տվել ենք այդ պահին։ Իմ երեխես ինգելա հիվանդանոց, վիրահատվելա։ $1000-ը գնացել է այդ կողմը։ $2000-ը ես այն սենյակում, որտեղ հիմա ես բնակվում եմ, գրիշա եմ փاگել։ Փայդերով, ցենց բաց օթիա գրիշայա, միայն շիֆերը դրած։ Բայց իմ երեխեքը, բայց այդ մի հատ գրիշա մեզ էլ չունենք այդ։ Գոնե մի հատ տնակ։ Բայց որ դու ինձ դուրս անեցիր իմ հայրական օջախից։ Ախր էս կռիվը այդ տուն տան համար։ Ձեզ մեղադրում են, դուք ինչպես եք դուրս անել, ինչ է նշանակում, ով է ձեզ անել, ինչպես։ Ելենան։ Ելենան ոչ։ Ելենային իբրե հարցը խոշ չի հասնում։ Ելենան դեմի սովորական մարդ ա եղել։ Չէ, ես մի բան ուզեմ ասեմ։ Գիտեք, իրականում չարժի մեր ընտանիքական խնդիրները սորվա դրությամբ լրիվ մանրամասն պատմելը, ամոթա էլի։ Կա բաներ, որ ես էլ չեմ ուզում։ Կա տեղ ախպերս է մեղավոր, կա տեղ ինքն է մեղավոր, կա տեղ ես էլ եմ մեղավոր։ Փարքաստու, ես իմ մեղքս գիտեմ։ Իմ իր մեղքը ինքը չի հասկանում, իրանք հավատացյալներ են եղել։ Ու ասում է, ի՞նչ փոսփորմ ես մեկի համար, դու ես ինգնել այդ փոսը։ 10 տարի առաջ երկու քյորփ երեխուս վերցրել եմ, տնից դուրս եմ եկել, դոմիկի մեջ խաշվել եմ, բայց ես պայքարել եմ, ոչ իմ ամուսինս այն ժամար փողրկել, ոչ էլ գյուղապետարանն այն ձի օգնել, ոչ էլ ինձի դիմել, ես չեմ դիմել, որ դինի իրանք օգնել։ Երկու երեխան դու պահել ես ու ալիմենտ ես ստացել, սուտ ես ստացել։ Ինչ ալիմենտ։ Ես ինքս ծանցաները վերել եմ, ոչ էլ ներկայացնեմ։ Եթե բաժանը մի տարվա, ամբողջ տարին ես $100-$200 փող եմ ստացել։ Փոշտի վարիչից հարցրեք։ Ես ամբողջ տարի երկու երեխու համար $100 փող եմ ստացել։ Ինչպես 8 տարվա մեջ 3 ամիս, 4 ամիս ա ուղարկել ամուսինս, որ 5 երեխուն ես պահեմ գում $200-$100-ով 3 ամիս։ Ձեզ գումար չի ուղարկում։ Չի ուղարկել։ Չի։ Դե ամիսը, բայց ես իսկ ընկերներին նվեր, երեխաներին նվերներ, ասում են նոթբուք, հեռախոս, նման բան։ Էսի ընկերուիս ա գնացել իրան մոտ, այս այդ մի հատ նոթբուք ա տվել։ Երկու հատ։ Մի հատ նոթբուք ա տվել։ Երկու հատ է մի հատ հիմա։ Մի հատ նոթբուք ա տվել, կարամ ինկերուս է, պրոստո ինկերուս մա Բելգիայում ա գտնվում։ Հիմա կճշտենք Միխայելից եւս մեկ անգամ ուղիղ միացում Մոսկվա։ Պարոն Միքայել, այս ողջ ընթացքում դուք մեզ հետ էիք։ Մենք ինչ մայիս ամսին ահագին մեծ գումար եմ ուղարկել։ Ահագին։ Որքան։ Բանկո։ Որքան։ Ես ահագին դիտի ասում։ Ինչքան ասա, գումարը տասա։ Ամբողջ այս ամառվա սկզբում 9-4 ուղարկել եմ։
Պարոն Միխայել, ինչքան մաս, ինչքանի մասն է խոսքը? Ամեն շաբաթ։ Ինչ? Ես չեմ հաշվարկել, բայց եթե հաշվարկել։ Ամեն շաբաթ։ Եթե դու ամեն շաբաթ ուղարկել ես, խի եմ ես գնացի ուրիշի հողամասները քախանանելու։ Խի պետք է 12 տարեկան երեխեդ գնա բանվորություն անի, իսկ իր հայրը գլուխը այսքան ադարել։ Ուրիշ երեխա։ Պարոն Միխայել, ինչպես կարող ենք ապացուցել։ Դու ինձ հետ ահամարա գլուխը ես դարդարել։ Այն նույն ձևի նույն հիվանդությունը ինձ մոտ է եւ իմ եղբորիս մոտ։ Ազոտային արտադրությունն է մեր արգանիզմի։ Մենք ուրաց ենք ներվերից։ Մենակ իմ ուսերի վրա է այդ 5 երեխու խնդիրը։ Ես էլ եմ մար, ես էլ եմ ուզում ապրեմ։ Այդ ոնց է ինքը ուզում գնա Մոսկվա քաղաք, նորմալ ապրի քվարտալ։ Քեզ էլ կանչում։ Ես էլ ապրում եմ Սիփանի գյուղում, օտար չգիտեմ ու տունը, ինչի պետքա տենց լինի։ Խի պետքա արդարությունը տենց լինի։ Ես չեմ ուզում, ես համաձայն չեմ։ Ես ճիշտն ասած գիտեք ինչ որ ես քննի, որ տուն կա, ալիմենտը պահանջի, եթե չի ուզում իմ հետ ապրի, ես չեմ էլ ուզում, չեմ էլ պատրաստվում։ Այսինքն դուք դեռ հույսեր ունեք, որ Միխայելը կարող է վերադառնալ։ Վերադառնալ ընտանիք, դուք կընդունեք նրան, եթե նա վերադառնա։ Ես հանուն երեխաներին ամեն ինչ կընդունեմ։ Ամեն ինչ, հանուն իմ երեխաներին։ Ինչ է նշանակում հանուն երեխաների։ Եթե երեխաս ընդունի, ես էլ կընդունեմ։ Երեխան կընդունի, դուք նրանց չթողեցիք խոսեն, հանեցիք տաղավարից։ Որովհետև ես չուզեցի, որ ես կողքի հյուրս գա դրա համար։ Հանուն երեխայի թող շփվեն իր հորաքույրների հետ, իր տատի հետ։ Մեխակե թող շփվեն Ելենա։ Քեզ ասել եմ։ Թող շփվեն։ Շարունակի եք այդ երեխեքի մեջ մի փոքր։ Ձեր երկու ամուսինների։ Իմ երեխաս խաղում աշխատել եմ աղեղեն։ Սխալ, քայլից մի թողեք երեխաները դուժեն։ Երեխաները լավ երեխաներ են, իրոք։ 8 տարվա մեջ մի անգամ տատիկը։ Մեխա, եթե լսում ես, ինձ երեխեքը լավ երեխեք են։ Օգնի։ Բայց դու քույր տվել եք, որ տատիկը կամ հորաքույրը դուրը բաց։ Մեծ սիրով թողար, ինչ է։ Երեխուն ինքին ելնա, գալիս էի, ելել։ Ես գալիս եմ երեխուն պաչեմ։ Դու խաբարես որտեղ եմ ես քո երեխու կայնացին բացել։ Միած շեշտի։ Ես ինչու ասեցի։ Դու դուրը բացել։ Ելեն, ես ինչու՞ չեմ քո դուրդ գալիս։ Դու չեմ ուզում իմ մասին էլ այդպես խոսալ։ Չասեցիմ Ելեն, լավ քեզ պայ, դու ասեցիր աղբերդ ընդեղա ֆրֆրում, ես տեղ եմ ֆրֆրալու։ Ես կարող եմ բացեմ ասեմ, ինքը սուտ ասում։ Տեր Աստված, եթե ես սուտ եմ ասում, իվերքու երեխու հերը չտեսնամ ես աշխարհում։ Սուտ ասում, ես ճշտում եմ, որ սուտ ասում։ Ես Աստուն պաշտում եմ։ Թող Աստված ձեզ սորների։ Բայց ես դիմում եմ իմ հայ ժողովրդին։ Ամեն մարդ իրականում ես 5 երեխեն օգնության կարիք ունեն։ Ես 5 երեխու համար ես կյանքս էլ կտամ։ Բայց այսօրվա դրուսյան 8 տարի այդ երեխեն հիվանդագ է, մեռնում ար երեխեն, դեղի փող չի եղել հարևաններիս այն։ Միքայել, հետո մոսիս դոմա ծնունդ ունել։ Տատի եկելա։ Երեխան ֆունդաբերելու ստեղը ես եմ ունտունել այդ երեխուն։ Սուտ ասում, ես շեշտում եմ, որ սուտ ասում։ Աստված վկա։ Ինքնալը իմ տունը քանդել, ինքնա զանգեր ամուսնուս, որ սենսես բան ա եղել, որ մի արի, ինքնա արել լրիվ։ Ես եկի կարող եմ։ Ելեն, ես քեզ չասեցիմ, ելեն քեզ խելոք պայ։ Ես իմ եղբորս կբերեմ, կգցեմ քո ծոցը։ Ես կանեմ ու իմ արդյունքը կհանեմ։ Հիմա ինքը ուրախացել է, որ ինքը ասել այդ դրան։ Ես էլ ասել եմ, Աստված քո այդ երկու աղջիկ ունես։ Մի արա, որովհետև կլինի քո, ասա փոսփորող ինքնա մտնում։ Ես որ փոսփորող եմ, այսօր երկուսը դեռ նույն արտահայտությունն եք օգտագործում։ Եթե ես փոսփորող եմ, մենք բոլորս էլ հավատացել ենք։ Կարող է մեկը խումբ ա գնում, խումբ չի գնում, տա չի կարեք։ Մենք որ Աստուն հավատում ենք, մենք բոլորս էլ հավատացալ է։ Եթե Աստվածը շունչը կարդացել եք, դուք կարաք հասկանաք ինձ հիմա մի երկու բարից։ Եթե ես վատ մարդ լինեի, Աստված իմ դուրս չէր բացիլ։ Այսօրվա դրությամբ իմ երկու երեխան, մեկը 22 տարեկան ու մեկը 20 տարեկանում պասպորտը նորեն ստացել։ Մեղավորությունը իմ մոտ ա եղել։ Ես էլ եմ մեղ գործել, որ մի ժամանակ իմ ամուսնուս երեխաներից փոկել եմ, եկել եմ հասել հայրական օջախս։ Իմ ամուսինս Ռուսաստան ապրում։ Ես գիտեմ իմ մեղքս, բայց ես էլ չնեղ տուն ունեի, տեղ ունեի։ Ես եկամ իմ հայրական օջախը, ու ես գիտեմ, որ ես քան տարին որ ես չարչարվել եմ, մեղքը ինձ ես եմ մեղավորը։ Ես այդ մեղքը կրում եմ, բայց իմ ամուսնուս հետ կապը չեմ կտրել։ Իմ երեխաներս, մեծ աղջիկս հիմա Ռուսաստան սովորում է։ Շնորհակալություն Հայաստանի եւ Ռուսաստանի հանրապետություններին, որ ես իմ երեխեքս ձրի գնացել են, համասարանում են սովորում։ Ես փոքր աղջիկս էլ ա գնում։ Ա ընդունվել ես աղջիկս Մոսկվայա ընդունվել Էնմիսը Վարոնիժն ա։ Հիմա կներես մի բան ասեմ, լի։ Փաստորեն այդ որ ասма երկու աղջիկը, դա հենց ամուսինս ա օգնել, երկու աղջիկներին տեղավորելա, ընդունելա,
հիմա իրա մայրիկին ատանում իրա մոտ պահելու, բայց իրան 5 երեխուն 10 դրամ փող չի ուղարկում։ Ես էտա, էլ բան չունեմ ասում։ Մայրիկս գիտես ինչ է գնում Հայաստանից, որովհետև ինքը արդեն հոգնել է, որ հարևաններ գալիս են, հատուկ քո բարեկամ հարևան, որ գալիս է, ու սկսում է ասել։ Որովհետև սա գյուղը կայնած իմ երեխաների համար է մտածում։ Հացի փող չունի իմ երեխաների համար։ Շաքարահաղթով հիվանդ կնիկա։ Եկել են նկարալը, դու տեք դես մեր չի կարում խոսա, ես նորը, որ եկել եք նկարահանուան, երկու օրա ես իմ մորս հիվան պահել եմ, հիվան դացել է, դեղերը հաստրել ենք, ջուրը հաստրել ենք, տրամադրությունը բարձրացրել ենք, սաղ իրա հիվանդությունը սկսվում է այդ ներվերից։ Մեզ հետ են այս երեկոյի ընթացքում Հայ բեմի դերասան և դերասանուհի, կարծում եմ Հայ բեմը նման տեսարաններ հաստատ չի տեսել, Գրետա Մեջլումյանը և Վարշամ Գևորքյանը, բարի երեկո, եթե կարելի է մեկնաբանությունները իրականում ինչ դուք տեսաք այս ընտանիքում, որ անառողջ է մթնոլորտ, դա միանշանակ է, Տիկին Մեջլումյան, խնդրեմ։ Ճիշտն ասած, նման ընտանիքներ բազում են, ես գիտեմ շատ-շատ այսպիսի տարաձայնություններով ընտանիքներ կան մեր հանրապետությունում, բայց գիտեք ժողովուրդ, այսպես եթե ամեն ինչից պատմություններ սարքենք, իհարկե երեխաները այստեղ սարսափելի ստրեսների մեջ են ընկնում, և իհարկե երեխաների ապագան շատ տարերայնորեն վիճակի մեջ պիտի լինի և չեն հասկանալու ինչ են անում։ Ամուսինը գնացել է Ռուսաստան, տարիներ շարունակ այնտեղ, կապվել է ռուս կնոջ հետ, ձեզ թողել է այսպես բախտի կմահաճույքին, ձեր և չի օգնում, ասելով, որ նա հայտարարում է իրեն։ Հիմա ամուսնուն լսելով, ձայնը լսելով, կծկտուրի հարկե, պարզվեց, որ նա ձեզ չի ուզում օգնել, միտումնավոր, և ձեզ այսպես ասաց թողել է, որովհետև ինչ-որ պատճառներ կան, թե դրանք ինչ պատճառներ են, ես հասկացա, որ իբր դուք ինչ-որ կյանքում ինչ-որ բաներ եղել է, այսպես քայլեր, լավ, հասկացանք, անսխալական մարդ չկա այս աշխարում, իվերջո նաև ես այն հասկացա, որ դուք ձեր խոսքի սկզբին ասիք, ինչ-որ ինք է ընտեղ այդ կնոջ հետ, որ կապվել է, նա իրեն օգնել է, հա, ինչ է պատահել, ինչ-որ բան է պատահել նրանց հետ, հա, սպանություն, մարդ է սպանել, այո, դա ինձ իհարկե սարսափելի է, ես մի անգամ սպանել, բանից պարզում է, ձեր ամուսինը նաև մարդասպան է, ահա, ուրեմն, եթե այդ կինը օգնել է նրան, կեց է այդ կինը, օգնել է, և այլն, և այլն, լավ, կյանքում այդպիսի մեծ փորձանքից, այդպիսի մեծ վիճակից հանել են այդ մարդուն, և նա պիտի հիմա ամեն ինչ անի, որ ինքը փոխհատուցի, ինքը պետք է ամեն ինչ անի, որ ես կյանքում այլևս նման բաների առաջ չկանգնի, և մարդասպան ամուսնու կողքին այս կինը, որը պահում մեծացնում է 5 երեխա, 4 տղա զավակ, ապագա զինվորներ և 1 աղջիկ, ապագա զինվոր ծնող մայր, հանկարծ ինչ-որ, եթե այս տարիների ընթացքում գուցե ինչ-որ բաներ էլ եղել են, ամեն մարդկայինը մեզոտար չէ, կարող է լինել, ընկերներ, երիտասարդ գեղեցիկ կին է, ինչ է պատահել, և 5 երեխա մեծացնել, ինչ այդքան հեշտ է, ինչ է, դրա համար պիտի ասել ոչ, ես այլևս չեմ գա Հայաստան, ես թքած ունենամ այդ բոլորի վրա, նա իրեն վատ է պահել, դուք ասում եք, Տիկին, դուք ասում եք, ես քեզ ասացի, քեզ կարգին պահի ամեն ինչ լավ, ինչ անենք, ենթադրենք ինչ-որ մի բան էլ եղել է, դրա համար մարդում ոչնչացնում են, երեխաներին ոչնչացնում են, ես երեխաներին ոչ մի անգամ չի ոչնչացնում, դուք Աստվածաշնչի մասին խոսում եք, Աստված ինքն է ասում, թող քար վերցնի նա և խփի, ով որ կյանքում մեղք չի գործում, բոլորս էլ մեղքեր գործում, ես համաձայնեմ, ուրեմն, հարկավոր է ներողամիտ լինել, հարկավոր է ներել իմանալ, ներելը ամենամեծ մարդկային արժանինքն է այս աշխարում, եթե մենք չներենք ու այսպես, իվերջո ոչ մի սարսափելի բան չի պատահել, ինչպես կարելի 5 երեխային այսպես անտարբերության մատնել, գցել բախտի կմաճույքին և ասել, գիտես ինչ, դու քեզ լավ չես պահել, ինչ է արել իվերջո, ինչ է արել այս աղջիկը, ենթադրենք մեկի հետ էլ ինչ-որ մի բան եղել է, կապվել է, հետո կարող է փողի համար է, կարող է երեխաների համար է, չի կարելի ներել, մարդ է, չէ, աշխար է, չէ, չէ, այդպես չի կարելի մեղադրել, և դա պատճառաբանություն չի կարելի հիմնավոր դարձնել ու ասել չեմ օգնում քեզ։ Եվ մի հարց էլ ուզում եմ ձեզ տալ, Տիկին Ելենա, ինչու եթե ինքը կանչում է ձեզ Ռուսաստան, երեխաների հետ չեք գնում, այդ ինչ հավատացյալների խումբ է, դուք Եհովայի վկա եք, չէ, հա, բա ինչի մասն էր խոսում ձեր տալը, ասում էր դուք ինչ-որ
խմբի մեջ եք, ես ուշադիր լսում էի։ Հոգի գալստական է եղել։ Ահա, ի՞նչ խմբի մեջ եք, աղանդավորական ինչ-որ շարժման։ Հոգի գալստական, 50-ական առաջվա։ Հիմա մասնակցում եք։ Հա, հիմա դուք կապ ունեք դրանց հետ։ Գնում եմ մեկ-մեկ աղոթ։ Ի՞նչ է դասեստարի։ Աղոթի գնում եմ։ Դա է պատճառը, որ դուք չեք գնում ձեր ամուսնումը։ Չէ, չէ, պատճառը նա։ Լավ, եթե պատճառը նա է, իմ ամուսինը ինձ խոստացել է, որ քեզ տանելու եմ, բրախելու եմ քեզ, բոմժ եմ սարքել, իմ երեխաներին վերցնելու եմ։ Ես չեմ ուզում իմ երեխաներից։ Ես չեմ ուզում երեխաներից որ լքվեմ, որովհետև ես մանկան ժամանակից իմ երեխաներին շատ եմ սիրել։ Ես իմ երեխաներին շատ եմ սիրում, պատրաստ եմ ամեն ինչին իմ երեխաների համար։ Ամեն ինչ։ Ներություն, իսկ եթե ուզում ես տուն առնի, թող Հայաստանում առնի, երեխեքը չեն ուզում սի Հայաստանից։ Բարձե, իրեն Հայաստանը թող ուրիշ տեղ առնի, Սիփանիկում թող չառնի։ Շատ լավ է, որ դուք Հայաստանից չեք ուզում գնալ, դա շատ լավ է։ Մենք 4 զինվոր ունենք, այսինքն պետք չի գնալ։ Այո, նա ամեն ինչ պիտի անի, այստեղ ձեզ համար տնով ապահովի։ Այս բոլոր կարծիքների դեպքում էլ մի բանը բոլորի մոտ համընկնում է, դա նաև որ ոչ ամուսնու Ռուսաստան գնալը ընտանիքի եղել է երջանիկ։ Այսինքն պետք է խնդիրը այստեղից նայել, որ ընդհանրապես ինչ որ մի գումարներ վաստակելու համար մարդիկ մեկնեն Ռուսաստան, որը բազմա հետագայում նույնիսկ ուղարկում են կամ չեն ուղարկում, կարող են հանգել այսպիսի խնդիրների։ Պետք է ավելի լուրջ նայել խնդրին, այսինքն ոչ միայն այս ընտանիքով, այլ ընդհանրապես մարդիկ տեսնեն օրինակը, որ սա բերում է նման տեսակ խնդիրների։ Ես ավելովին համաձայն եմ Տիգրան Մեզումյանի հետ, որ եթե մենք այստեղ քննարկում ենք, կասկածում ենք բարեականության, այսպես ասած, եղել է թե չի եղել, այնտեղ փաստ է, որ ամուսինը հաստատ եղել է։ Եվ ինչու՞ չպետք է ունենա կինը այս դեպքում որոշ հարաբերություններ, որը ես չեմ կարող համարել անբարոյական, չգիտեմ։ Այն մարդիկ, ովքեր տարիներով մեկնում են երկրից իբր թե աշխատելու նպատակով, պետք է ենթադրեն, չեմ ասում ոչ բոլորը, բայց պետք է ենթադրեն, որ իրենց կանայք կարող են ունենալ այդպիսի խնդիր, որտեղ դա մարդ է, ֆիզիոլոգիա է եւ պետք է ունենա։ Եվ բնականաբար, եթե նույնիսկ դա իրենք համարում են պատիժ, այո, դա պետք է պատժվեն այդ վիճակով։ Բայց չգիտեմ, ամեն դեպքում 5 երեխա եւ այլն, ես դժվարանում եմ որևէ հարցում մեղադրել այս կնոջը, 5 երեխա մեծացնելը դա իրոք այսօրով հերոսություն է։ Ես կուզենայի, որ գյուղապետարանը ավելի կողքերին կանգնած լիներ, այսինքն շատ ուրախ եմ, այսինքն չգիտեմ, այստեղ շատ ուրախ կլինեմ եւ կուզենայի, որ դուք ձեր հարաբերությունները բաց եւ բաց թողնեք, ամուսնում բաց թողնեք, այսինքն պահանջներ ներկայացնել իհարկե կարելի է, բան իրավաբանորեն եւ այլ ինչպես ինչպես իրավաբանորեն։ Չէ, այստեղ բաց թողելու մասին խնդիր չկա, որովհետեւ ինչպես հասկացան ընդամենը ռոպեներ առաջ ասաց Տիկին Ելենա, որ նա պատրաստ է հետ ընդունել հանուն երեխաներին։ Հենց դրա մասին է ասում։ Այս դեպքում գլխավորը ինձ թվում է ձեր հանգստության համար էլ, թողեք Միխայելը թող ում հետ այնտեղ ուզում է ապրի։ Ձեզ համար եթե այդքան կարևոր է ձեր երեխան, երեխաները ու երեխաների ապագան, ապա մտածենք դրա մասին, այլ ոչ թե ամուսին վերադարձնել կամ չվերադարձնել։ Այո, հենց նույնն եմ ուզում։ Հենց նույնն է ասում, բաց թողեք ասելով, որ պետք չէ նորից ընդունել եւ այլն, այսինքն երեխաները իրավաբանորեն կարող եք ինչ-որ բաներ պահանջել երեխաների համար, պահանջեք, խնդրեմ, բայց մնացյալը բաց թողեք եւ ինքներդ ազատ կլինեք, գուցե դուք էլ ճարեք մի հետ անչափահաս են, 5 անչափահաս երեխա, հասկանում եմ, օրինակը կարող եք հենց ձեր ամուսնուց վերցնել, նա օտարի երեխային շատ լավ հայր է դարձել, գուցե մի օտար լինի շատ լավ հայր ձեր երեխաների համար, բաց թողեք ձեր ամուսնու եւ փնտրեք նորին, գուցե նա ստացվի այս անգամ շատ ավելի լավը։ Ես առաջարկում եմ վերջին միացումը դեպի Մոսկվա, ուղիղ միացում, այսպայն տեսնեն, գուցե այս ընթացքում բոլոր կողմերը լսելով կարծիքները, վերաբերմունքները, Միխայելը ինչ-որ մի որոշում է կայացրել, գուցե, եւ Միխայիլ, լսում ենք ձեզ, ձեր վերջին խոսքը, այնուամենայնիվ դուք մնում եք այն համոզման, ինչին որ եթերի սկզբում էիք, թե կան որոշակի փոփոխություններ, որոնք են ձեր հետագա քայլերը։ Ես ինչպես հայր իմ 5 երեխու, ես մտածում եմ ապագա, իբ որ Ելենան ասելա, որ ես կանչում եմ իրան այստեղ Ռուսաստան, իրան ոչ դարձնել, Աստված կա, այդպես խոսակցություն չկա։ Դու ինքդ էսի ասել, մեխակ, հիշիր, ես գնում եմ, որ քեզի բաց թողեմ։ Այն որոշումը, որ դուք պատրաստվում եք այն բնակարանը գնել, գուցե փորձենք հետ վերադարձնել։ Պաստորին, եթե փորձա, եթե երեխեքս չգանի, որ իրանք որ ուղղացած բանը չեն տեսա, դաստիարակությունը։ Պարոն Բադալյան, իմ երեխաներին հասցեին, որևիցե մի վատ բան կարա կասեք։
Էսի մեր հայրը հարցերը եղե ասել եմ այդ երեխեքը դպրոցում աշխատում է արդեն բադալյան դու մի անգամ լսել ես որ ես երեխոցի մասին վատ բան ասել չէ գوار միշտ ասել ես ուզում եմ շփվել երեխան համար եմ ասում գوار երեխան մոտոս ասում եմ բարև չի տալիս ասում եմ ես գիտեք ամեն ինչը ճիշտ ասում եթե ես վատ մայրը մի րոպե դու թող որ բանը շփվի երեխեքի հետ գوارը ոչ գելա ոչ գազանա երեխաներդ աշխատած ուսուցիչա իգնելա այդ մոմենտը լավ ասում Ելենա կարող են գոնե այսօր գլխավոր ձեռքերում այն համարել որ սրանից հետո գոնե հորակույրը կկարողանա շփվել երեխաների հետ եթե այդպես լինի համոզված եղեք գուցե եւ քույրը ձեր նախկին ամուսնու կարողանա միջամտել ու Միխայելը փոխի վերաբերմունքը գոնե նախկին ամուսինը իրան խելք պետք է ունենա ոչ թա քույրը պետք է իրա խելք սովորացնի եթե ինքը խելք ունենա որ ասում եմ մեկ իշ եզեր մանեկե գտեք հանուն ասում ես երեխանի ամեն ինչը եթե ես համաձայն եմ Հանուն երեխաները մեկից դիճով եք մեկից համաձայն եք դուք համաձայն եք Ես համաձայն եմ շփվում են երեխաները այսու հետ Ունեմ այդ 5 երեխու Անուն ասու անու իմ ախբորս Ես հուսով եմ որ այս ընտանիքում ձեր կողմից բարձրացված խնդիրը շատ կարճ ժամանակում եթե դուք նստեք ու խոսեք դեմ առ դեմ այլ ոչ չէ ոչ թե իրար հետևու ինչպես դուք անում եք մեկը մտնում է մյուսը դուրս է գալիս ու կարևոր չէ դա տաղավարում է տանն է փողոցում է դա նորմալ չէ երբ որ հորակույրը տեսնում է երեխային եւ երեխան հորակրոջը նույնիսկ բարև չի տալիս ամենայնիպես խոնարհվում եմ ձեզ առաջ նաեւ 5 երեխաներ մենակ դաստիարակելու համար ապագա սերունդ ապագա զինվոր ապագա մարդ այս երկրի համար դուք դիտում եք կիսաբաց լուսամուտները բարեկամները ATV-ի եթերում այստեղ այս տաղավարում ամենա սուր խնդիրները եւ դրանց լուծման տարբերակները յուրաքանչյուր աշխատանքային օր 20-ից 30-ին։ Եթե դուք էլ ունեք ձեր թեման, ձեր տարբերակը եւ ձեր խնդիրը, խնդրեմ զանգարեք 49 33 17։ Այսօր այսքանը, առողջ ու երջանիկ ապրեք, մենք դեռ կհանդիպենք ցտեսությամբ։